Ժորժան, այստեղ ընդհանրապես խոսք չկա ասելու, իրավական գնահատականներ չկա ասելու, ախր սա այնքան ակնհայտ է, այս հոդվածը ծիծաղել է քրեական դատավարության գիտության մեջ, իրավական չափանիշներով, միջազգային, որ մեկը ուզում եք ձեռքները դրեք, որ վրան ոչ մեկ չափանիշով սա չի ենթարկվում մեկնաբանության։ Այս հոդվածներով այսքան մարդ ձերբակալել, կալանավորել, խուզարկություններ, գալ տներից տանել, ցույց չտալ, գաղտնիության պայմաններում դիմակավորված, դուք պատկերացնեք սա ինչ է։ Այս հոդվածները ակնհայտ օգտագործում են ռեպրեսիաների համար, սրանք պետք է իշխանափոխությունից հետո սրանք պետք է անմիջապես չեղարկվեն, այնպես արվեն, որպեսզի այս հոդվածները ինչ էլ որ լինի իրականում ծառայի նպատակին, սրանք դարձել են իշխանության քաղաքական հենարանը ապահովող հոդվածներ, քրեական համակարգով ռեպրեսիաների համար։ Պարոն Թաթոյան, տեղյակ եք, որ Դանիել Հովհաննիսյանի հաղորդում ներկայացրել Տեր Արամի Պետրոսին տված հարցազրույցի հիման վրա։ Տեղյակ եմ, տեսել եմ փաստաբանի հայտարարությունները, դե ինչ ասեմ։ Հիմա էլի իրավապաշտպան է պետք, որպեսզի իրավապաշտպանից պաշտպանենք մեր քաղաքացիների իրավունքներն։ Հիմա ինչքան էլ ուզում եմ մարդը արդարանա, ասի ես չեմ նպատակ չեմ ունեցել, փաստ է, որ ակնհայտ է, որ փոխանցում է կարծեք թե եղել, այս հետապնդում կարծեք թե որն է, հենց այդպես էլ կա։ Եվ ավելին ասեմ ձեզ, հələ տեսեք ինչ այսպես խելացի ճակերտներում ասած քայլ է իրենց տեսանկյունից, ոչ թե իրենք են անձամբ նախաձեռնել պետությունը, այլ քաղաքացիական հասարակության այսպես անկախ հայո ՀԿ է դիմել, ինչ ա եղել, բա ՀԿ-ն էլ դիմել է, բա ոնց չանենք, բա պետքա քրեական հետապնդում, բա անօրինականությունը ոնց թողենք մնա։ Հələ դու տեսեք ինչ հստակ կապվում է, սա այս շղթան շատ պետք է հստակ հասկանալ։ Եվ ես կարծում եմ առաջնահերթ նշանակությունն այստեղ ինքնուրույն քաղաքացիական հասարակության ձևավորումը, որ թույլ չտանք նման բաներ։ Եվ մեկ հարցադրում ես ունեմ Հայաստանի վարկանիշի տեսանկյունից, որպես նաև իրավապաշտպան, մարդու իրավունքների նախկին պաշտպան, ինչպես է գնահատում է իրողությունները։ Սա այս ամենը Հայաստանի միջազգային վարկանիշին, սա ասում եմ որպես Հայաստանի քաղաքացի, որպես ցանկացած դերակատարումով որ վերցնեք, սա պարզ մարդկային հստակ բնորոշում է։ Սա Հայաստանի կամ իրավիճակ է, Հայաստանի միջազգային իմիջը լրջորեն վնասող հարց է սա։ Հələ դուք տեսեք նաև ինչ է կատարվում, հիշում եք այս ռեպրեսիաների ֆոնին, բառապաշարը բա օգտագործող, ամբողջ միջազգային մամուլը ծաղրում է մեր բարձրաստիճան պաշտոնյաներ, սկսած կառավարության ղեկավարից սկսած, ինչ բառապաշար է օգտագործում։ Այո, միջազգային իմիջը ժողովրդավարության համակարգը սա վնասում է, այս ռեպրեսիաները օրինակ են, թե ինչի է բերում անձնիշխանությունն ու կուսակցապետությունը, եւ սա ժողովրդավարական Հայաստանի իմիջին ուղիղ հարված է, շատ ուժեղ հարված է, դրա համար պետք է վերացնել այս անձնիշխանությունը, որ մեր մոտ լինեն ինստիտուտներ, որ ով էլ ինչ ուզում անի, չլինեն sense ռեպրեսիաներ, կախված է մարդու կամքից։ Այսօր արթնանում է քրիստոնյա, վաղը արթնանում է ուրիշ տրամադրությունով, հո դրանով չի կարող երկրի ղեկավարի գործողությունները պայմանավորված լինեն։ Դուք քաղաքական հայտ եք ներկայացրել, չեք վախենում ռեպրեսիաներից։ Այստեղ քաղաքական հայտի հարցեր ես չեմ, ես եկել եմ աջակցելու Սամվել Կարապետյանին։ Ես չէ, դուք ռեպրեսիաները գիտեք ինչ կա, եթե մենք չհելնենք, չպայքարենք այս ամեն ինչի դեմ բոլորով միասին, որպեսզի ձերբազատվենք այս ապօրինություններից, հետո դրանից հետո ինչ է։ Ակնհայտ է, որ այստեղ նման կատեգորիաներով խոսելը անիմաստ է։ Հիմա ես նաև ասում եմ, որ մենք եկել ենք այստեղ աջակցելու, ես եկել եմ աջակցելու Սամվել Կարապետյանին, որպես հանրահռչակ հայ, ով բարեգործություններ է արել, բարերար է մեծ եւ գտնվում է հիմա ապօրինի կալանքի տակ եւ ինչպես ես ասացի, իմ համար նրա այստեղ իրավաբանություն չկա ընդհանրապես եւ այստեղ խոսքը գնում է արդեն պատանդարության մասին։